փորձում եմ ինձ անել, որ այդ մարդիկ չտեսնեն, որ ես տխուր եմ։ Մտածի դիկ ասա, դե ճիշտ էր ասում Ռաֆոն, այս բանը ասես պետք է չանենք, էլի։ Մենք ենք մեծացել, մեր ասելիկն է մի փոքր փոխվել։ Մինչև 3 չի առաջ օրը դեռ տոմսերը վաճառում են։ Ես շատ հպարտ եմ, որ ես ծնվել եմ Հայաստանի Հանրապետությունում։ Ողջույն, այսօր Արմթոքի տաղավարում զրուցելու ենք դերասան Ռաֆայել Երանոսյանի հետ։ Ողջույն, Ռաֆայել։ Ողջույն ներես։ Շնորհակալ եմ մեր հրավերեցի մերժելու համար։ Շնորհակալ եմ հրավերելու համար։ Ուզում եմ խոսակցությունը սկսենք ձեր մոնո ներկայացումներից։ Դուք մայիսին պատրաստվում եք նոր ներկայացմամբ հանդես գալ։ Ուզում եմ մանրամասնենք ներկայացումը և մի փոքր չակերտներ բացենք։ Օքեյ։ Ներկայացնում եմ մոնո ներկայացումներով զբաղվում եմ 2018 թվականին, չնայած որ գաղափարը վաղուց կար։ 2018 թվականին եղավ իմ առաջին մոնո ներկայացումը, որը կոչվեց Traffic և ունեցավ 2 տարի կյանք, շրջագայեց ամբողջ աշխարհով 1, երկրորդ ներկայացումը արդեն 2021 թվականին, որը կոչվեց Evolution, կրկին շրջագայեց ամբողջ աշխարհով 1 լեպլեցուն դալիչներով, և ժամանակ էր, որպեսզի մենք արդեն մեր թիմով պատրաստենք երրորդ ներկայացումը, որովհետև մեզ մոտ այսպես է, մենք 2 տարի ամ յուրաքանչյուր ներկայացում գրում ենք այնպես, որ ինքը չնայած որ այս պահին ես եթե խաղամ իմ նախորդ 2 ներկայացումները, ոնց որ վերջի 2-3 ամսվա ընթացքում այդ տարբերակով հանդես էի գալիս, The Best of Ռաֆայել Երանոսյան, 2 ներկայացման լավագույն հատվածներից քաղված մի տես հրաշալի տես ներկայացում ենք սարքել, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ չէին տեսել Traffic-ը կամ Evolution-ը, որպեսզի կարողանան գոնե պատկերացում կազմեն 2 ներկայացումների ինչի մասն էր։ Մինչև 3 չի առաջ օրը դեռ տոմսերը վաճառում են։ Եթե վաղն էլ նորից նույն տոմսերը բացեմ The Best of Ռաֆայել Երանոսյան, կրկին վաճառում գնա, բայց մեր մոտ կա principle՝ խաղալ 2 տարի և 2 տարի հետո անել արդեն պրեմիերա, որտեղ մենք յուրաքանչյուր ներկայացմանը պատրաստում ենք մոտավորապես տարի ու կես։ Երրորդ ներկայացումը, որի անունը ես չեմ ուզում բարձրաձայնել, հրաթող մնա Գաղտնիկ, որի պրեմիերան կայանա մայիսի 6-ին ու արդեն այդպես շարունակական տարբեր օրեր Բոհեմ թատրոնում, որը գտնվում է Բաղրամյան 3 ասցեում, կսպասեմ սիրով արդեն հանդիսատեսին։ Երրորդ ներկայացումն էլ ինքը համենայն դեպս մեր կարծիքով տարբերվում է նախորդ 2 ներկայացումներից, թե Traffic-ից, թե Evolution-ից, իր ասելիքով ճիշտ է, բեմում ես եմ, Ռաֆայել Երանոսյան, իմ տեսակի, իմ ձևը, էտյուդները նույն են, չի փոխվում, էությունը չի փոխվում, եսը չի փոխվում, բայց ասելիքը մի փոքր ուրիշ ձև ենք փորձել անդրադառնանք, մի քիչ ավելի, չնայած որ նախորդ իմ 2 ներկայացումների մեջ էլ կար ասելիք, կրթական ասելիք, մեսիջը, որ պետք է հասցնենք ինչ-որ բանով, որ ինչի ասեց կամ ինչի այսպես եղավ, հարցերի պատասխանները մենք էտյուդներով փորձում ենք գրանցնել հանդիսատեսին, այս ներկայացումն էլ բացառություն չի, բայց կարելի ասել համենայն դեպս ինքը գոնը մեր համար տարբերվում է նախորդ 2 ներկայացումից, ինչի, որովհետև նախ մենք ենք մեծացել, մեր ասելիքն է մի փոքր փոխվել, մեր աշխարհը հայացքն է մի փոքր փոխվել, մեր մտածելակերպն է մի փոքր փոխվել, չեմ ասում ենք դարձենք ուրիշ մարդ, բայց ամեն դեպս մարդ տարեց տարի ինչքան մեծանում է, այնքան ավելի իմաստուն և խորհրդավորադառնում, ավելի սրտացավ է դառնում։ Այս ներկայացման մեջ կա այդ սրտացավությունը, այդ ներկայացման մեջ կա համել այս ներկայացման մեջ կա այդ սրտացավությունը, այդ ասելիքը ու այդ մեսիջը, հուսով եմ հանդիսատեսը, ինչպես նախորդ ներկայացումները, կրկին բավարարված դուրս կգա դալիչից, գոնե իր ինչ-որ մի բան քաղելով, տանելով և գոնե երեկոյան և պարկում ակնելու, գոնե մի բանի մասին կմտածի, դիկ ասա, դե ճիշտ էր ասում Ռաֆոն, այս բանը սենց պետք չանենք, էլի, դե ճիշտ էր ասում, էլի, այն բանը, որ սենց անում են, խնդալի է, բայց դե սիրուն չի։ Այ հենց դրա մասին եմ ուզում խոսենք։ Ձեր նախորդ ներկայացումներում դուք հայկական իրավիճակները, հա, այսպես ասեմ, հայերին բնորոշ իրավիճակները շատ գեղեցիկ կերպով, շատ հումորային կերպով ներկայացնում եք։ Ուզում եմ հասկանամ, նոր ներկայացման մեջ սպասենք հայկական իրականության հետ կապված նորություն։ Չենք կարող փախնենք երբեք ոչ մեկս մեր տեսակից, մեր հայ լինելուց։ Նախ, ես շատ հպարտ եմ, որ ես ծնվել եմ Հայաստանի Հանրապետությունում ու ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում, արարում եմ Հանրապետությունում ու ես, եթե հաջորդ անգամ ինձ հնարավորություն տրվել ծնվելու, ես կուզենայի ծնվել էլի հայ, որովհետև հայ լինելը դա պատիվ է, ըստիս ես այդպես եմ մտածում, մենք չենք կարող չանդրադառնալ հայկական բոլոր այն թեմաներին, որոնք որ մեր իրականության մեջ կան ու այդ ամեն ինչը հումորով հրամցնես արդեն հանդիսատեսին,
մեր մասնագիտությունն է այդպեսին, որ որպեսզի կարողանանք մենք մեր ասելիքը այն ինչի մասին, որ մենք մտահոգված ենք կամ ոչ մտահոգված չենք, իրավիճակներ կամ որ իրոք շատ ծիծաղելի իրավիճակներ են, իսկ մենք յուրաքանչյուր վարկյան հայտնվում ենք այդ ծիծաղելի իրավիճակների մեջ կամ ոչ միայն ծիծաղելի, ինչի մենք ծիծաղելի, նաև տխուր իրավիճակների մեջ ենք հայտնվում և այդ ամեն ինչը հումորով հրամցնես արդեն հանդիսատեսին։ Հա, այս ներկայացման մեջ էլ կա, այս ներկայացման մեջ կա շատ ճակերտներ, չեմ ուզում բացել, որպեսզի ամենակ ընկա լինի, չնայած որ ասում եմ, այստեղ կոկորտից կան նրա, որ միամիտ սկսեմ խոսալ, գնամ խոսելով, ինձ կզսպեմ։ Այս ներկայացման մեջ էլ մենք խոսում ենք մեր էլի ավանդույթներից, երեխային ներկայացումը ընդհանրապես սկսվում է դասիրակելուց, թե մենք ոնց ենք ծնում դասիրակում երեխային, ինչու ենք մենք այդպես անում, աշխարհում ոչ մի տեղ այդպես չի, մենք ենք ուրիշ ձև։ Առաջին ամենամեծ առիթը երեխայի հետ կապված ատամհատիկը մենք անդրադարձել ենք այս անգամ ատամհատիկին, որ էլի ծնողն են որոշում երեխային ինչ մասնագիտություն ընտրել։ Մենք էլի խոսում ենք այս ներկայացման մեջ մեր, որ գնում ենք ուրիշ տեղ, հասարակ բան ինքնաթիռում, երբ որ գնում ենք պետք է իջնենք, ենթադրենք Միացյալ Նահանգներ կամ Եվրոպա, մենք ընդեղ մեզ խելոք ենք բան, բայց հենց որ պետք է օդանավակա մեր մոտ, մենք չգիտես ինչի ուրիշով ենք դառնում, մուննատ են գալի բոլորը, որ ծու արդես է վրայք մուննատ գալի իջնելուց բան, ոչ բարը, ոչ բարը, այլ հետ պտի լիներ բան։ Ու նմանատիպ լիքը թեմաների մասին տուրիստների աչքերով, թե մեր Երևանը տուրիստները ինչպես են տեսնում, ու վերջում բնականաբար մի հատ գեղեցիկ, այս անգամ ուղղակի ամեն անգամ իմ ներկայացումների վերջում կարմանալով, որ շատ մարդիկ ասում են Ռաֆո դեր ծիծաղացի, վերջում ինչ էլ տենց հուզվելու տեղիք տվեցիր, մտածելու տեղիք տվեցիր, այս անգամ մենք փորձել ենք շատ տենց վերջի մոնոլոգը տենց շատ չտանենք ու մարդկանց այսպես դանակով չխփենք սրտին, էլի ասում ենք ինչ-որ մի բան, բայց փորձում ենք էլի հումորով ներկայացում, ամբողջությամբ ավարտենք հումորով, որ մարդը ոնց որ այսպես ծափ արելով իսկ սկզբից կես դիմավորը տենց էլ բան սենց չգնա էլի թատրոնից, արա դա ճիշտ է, էս ինչի սենց արեցի, տենց չգնա, համ հակառակը ժպիտով գնա, բայց էլի իրան մտածելու տեղիք տա։ Պապուրիկա գեղեցիկ երկերով տենց թե տուրիստերի ինչ ձև են տեսնում մեր քաղաքը, մեր քաղաքի արձանների մասին եմ խոսում, մեր քաղաքի մասին եմ խոսում, մեր հայի մի քանի ավանդույթների ու պահպանողական բաների մասին եմ փորձում խոսել, որ շատ-շատ ենք հեռացել այդ ամեն ինչի ժամանակն, որ նորից գոնե մի քիչ, չեմ ասում գնանք մենք դեպի այդ անցյալը, ժամանակը գնում է առաջ, բայց գոնե ինչ-որ բաներ կա, ավանդույթներ կա, որ գոնե դրանք այսօրվա օրերին ու այսօրվա ժամանակին հարիր պետք է գոնե պահենք ու պահպանենք, որովհետև մենք այդպես ենք տարբերվում մնացած մարդկանցից, գոնե մենք հայերս։ Ռաֆայել, դուք բարձրանում եք բեմ շատ մեծ էներգիայով, ձեր էներգիան ու դա փոխանցում եք նաև հանդիսատեսին, ուզում եմ հասկանալ, թե ինչ է կատարվում կուլիսային հատվածում, ձեր էմոցիաները, զգացողությունները։ Այս պայն այ մայիսի 6-ին ես պրեմերա ունեմ, ես այսօրվանից, այսօրվա չէ, 10 օրա ես վախա մեջս մտել ու ես ասեմ տղեկովա մայիսի 8-ին անենք, տղեկովա մայիսի 10-ին անենք, իսկ սկզբանը որոշված էր մայիսի 1-ին, ներկայացումը պատրաստ է, բայց քանի որ իմ մոտ այդ վախը կա ու ես յուրաքանչյուր ներկայացում կամերային թատրոնում կլինի կամ իմ առանձին իմ մոնո ներկայացումները կլինեն, յուրաքանչյուր ներկայացումից առաջ այդ հուզմունքը կա, բայց դա տևում է այնքան, մինչև բարձրանում եմ բեմ, իսկ որ բարձրանում եմ բեմ, ինչպես ձուկը ջրում, ես ինձ շատ լավ եմ զգում, լինեմ 40 աշճան տակությունով հիվանդ պարկած կամ ինչ-որ դեպրեսիոն պարլինի, ես որ բարձրացաբեմ հանդիսատեսի տեսա այդ ամեն ինչի մոտ միանգամից ավարտումը, այդ էներգիան էլ երևի թե ի վերուստ է տրված, փորձում եմ համենայն դեպս այդ դրական էներգիան փոխանցեմ հանդիսատեսին, այդտեղ ստացվում է այնքանով, որ դարեշտերը միշտ դեպլեցուն են, որի համար ես ուզում շնորհակալություն հայտնեմ հանդիսատեսին, շատ սիրելի հանդիսատեսին, մեր թատերասեր հանդիսատեսին, որ իրոք ապրում ու գնահատում են այն ինչը, որ մենք անում ենք, շնորհակալություն ձեզ, հարգելի հանդիսատես, առանց ձեզ, ոնց որ ասում եմ, դատարկ դալիճում ես չեմ պատկերացնում, ոնց կարելի դատարկ դալիճում ուղղակի հանդես գալ, դալիճը լիքն լինում, մի տեսակ հենց տրամադրությունը տարելի շատ լինում։ Դուք որպես դերասան գրեթե միշտ հանդես եք գալիս հումորային ժանրով։ Հումորային։ Դրա համար ասում եմ գրեթե, հա, միշտ չէ, բայց շատ ժամանակ հանդես եք գալիս հումորային ժանրում, ինչով է դա պայմանավորված։ Ես արդեն շատ եմ պատասխանել, տեսեք, մասնագիտությամբ ես դերասան եմ, որ
ամեն ինչի պատրաստ եմ, եթե լավ ռեժիսոր կամ լավ սցենար լինի, ամեն ինչին պատրաստ եմ, որպես դերասան, դա իմ մասնագիտությունն է։ Մի քանի դեպքեր եղել է, փորձել եմ թե ներկայացումներում, թե ֆիլմերում, որ չի ստացվում, կխափեմ, կասեմ, որ չի ստացվում, փառք Աստծո, գնահատականը տալիս է հանդիսատեսը լավ խոսքերով կամ երբ որ փողոցում տեսնում ա, լավ բաներ ասելով, բայց ես ինձ ավելի շատ պատկերացնում եմ ու ավելի շատ ինձ զգում եմ այդտեղ, ավելի լիարժեք եմ ինձ զգում, երբ որ մարդկանց բան տրամադրություն եմ շպիտեմ պարգևում, որտեվ հումորն ինձ մոտ ավելի, հումորի ասպարեզում ծիծաղացնել, ուրախացնել մարդուն, դրա հետ կապված իմ մոտ անբնական ոչ մի բան չկա։ Դրամատիկ կերպարում հանդես գալուց ես արդեն պետք է խաղամ որպես պրոֆեսիոնալ դերասան, իսկ ես շատ անգամներ չեմ սիրում խաղալ, ես սիրում եմ լինել միշտ բնական ու անկեղծ, չնայած ընդեղ էլ նեշի որ խաղում եմ, համենայնպես գոնե այդտեղ ես ինձ եմ կերպար եմ խաղում, իսկ ստեղ բեմում ավելի հա ինձ հոգի առազատ է, գոնե ավելի ես եմ, իմ եսն է ներկայացնում այդ ամեն ինչը։ Կուզեմ նաև խոսենք նոր մոնո ներկայացման ակնկալիքների մասին, թե տոմսերի ակնկալիքները վաճառքի հետ կապված։ Ակնկալիքները չգիտեմ ինչ ձև կլինի, այդ ակնկալիքներն այդ գնահատական արդեն տալիս է հանդիսատեսը, համենայնպես մենք էլի ես անգամ էլ պատրաստվել ենք պրոֆեսիոնալ, նախ ես ուզում շնորհակալություն հայտնել իմ ընկերներին Արմենին Վարդանյան, սցենարի հեղինակ Գարիկին Գևորքյան և Գևորքին Սահակյան, իմ երեք շատ լավ ընկերներին, սցենարի հեղինակներ, համել ինձ հետ, ես էլ եմ համել սցենարական աշխատանքներին մասնակցում, բայց ավելի խմբագրում և գեղեցիկ հրամցնում են ինձ այդ ամեն ինչը, իմ տաղանդավոր ընկերները գլխավորությամբ Արմենի Վարդանյան, իմ սանիկին ու մենեջերին Վահանին Թովմասյան, որը որ կազմակերպչական բոլոր գործերն ամեն ինչ անում, որպեսզի լավ լինի, Վահեին Գրիգորյան երաժշտության համար, Արվինին Քոչարյան պոստերի համար, ու բոլոր այն սրտացավ մարդկանց, ովքեր որ իրենց փոքրիկ լումանն են այս ներկայացման հետ կապված։ Ակնկալիքները բնականաբար չեմ կարող ասեմ, որ գիտեք ինչ է, նայեք ինչ եմ անում, մինչև չբարձրանամ բեմ։ Ինչքան էլ որ դու պատրաստված լինես պրոֆեսիոնալ և ինչքան էլ որ աշխատես սցենարի վրա, հանդիսատեսն է որոշում այդ ներկայացումը կունենա կյանք թե չունենա կյանք։ Դրա համար ես ունեմ պրոֆեսիոնալ թիմ, մենք ամեն ներկայացումից հետո հավաքվում ենք, քննարկում ենք, այսօր ինչի սենց անցավ, այսօր ես բանը լավ չանցավ, այն մեկը լավ անցավ, մի քանի ներկայացում հետո, 4-5 ներկայացում հետո նոր ոնց որ ասած ներկայացումը ձևավորվում, արդեն դառնում է կոնը։ Առաջի մի քանի ներկայացումից հետո լսել սցենարական աշխատանքներ փոխել, էտյուդներ ավելացնել, պակասացնել, են կտորը հանել, են միացնել, դասավորել, փազելի պես էսի կարելի է բերել առաջ, էսի տանել այդ, մի խոսքով երկար աշխատանք, յուրականչուր ներկայացում ծնվելուց, տեսեք հանդիսատեսը գալիս է ժամ ու կես, ինքը ուրախանում գնում է, բայց այս ներկայացումը մենք արդեն կարելի ասել 8 ամիս է գրվում է, չնայած որ յուրականչուր ներկայումը մենք այս պրեմերան կտանք, մի քանի ամիս կարելի ասել այդպես ռելաքս հանգիստ վիճակա, ու հետո արդեն սկսվում են նախապատրաստական աշխատանքները հաջորդ ներկայացումների, այս ներկայացումը գաղափարը, այս ներկայացման գաղափարը ու այս վերնագրով հանդես գալ արդեն հանդեսատեսին եղավ մոտավորապես մի 9 ամիս առաջ, ու ասի տղեք սենց բան պետք անենք, ու ես էլ շատ գեղեցիկ վերնագիրը ու սենց էլ սիրուն կլինի ու կարելի է շատ բաների մասին խոսել, և շատ հարաբերականներ տանել, համել ես ներկայացման հետ կապված, որովհետև հիմա էլ է շատ դժվարացել, թե գրելը, թե հրամցնելը, թե ասելը, ոչ թե մենք ենք դժվարանում գրել, այլ ինչի մասին որ ուզում ես խոսես, միևնույնն է միշտ ինումա կես քննադատող, եթե խոսում ես կին տղամարդ հարաբերությունների մասին, ֆեմինիստուհիներն են քեզ վրա տալիս, եթե խոսում ես, ասենք, չգիտեմ, կենդանիների մասին, շնասերներն ու կատոյասերներն են քեզ վրա տալի, բնության մասին ես խոսում, բնապահպանն են, ամեն մեկը միշտ դու չես կարող բոլորին բանը, բոլորի քիմքին ու սրտին հաճելի գնալ։ Իսկ այդ քննադատությունները ձեզ խանգարում են։ Երբ որ քննադատությունը անցնում է սահմանը, քննադատություն չէ, քննադատությունը, առողջ քննադատությունը միշտ եղել եմ կողմ և ընդունել եմ յուրաքանչյուր տարիքում, յուրաքանչյուր վաղտ ու յուրաքանչյուր պահ, չեմ ընդունում երբեք բարբաջանքներն ու հայհոյանքներն ու անդաստիրակ գրելն ու երևալն ու անդաստիրակ ու հային անվարիր պահելաձևը չեմ ընդունել երբեք, կապ չունի իմ հետ կապված, թե դիմացինիս հետ կապված, չի սազում հայ կնոջը հայոյել կամ չի սազում հայ տղամարդուն կնոջը հայոյել կամ ինչ-որ գրեհիկ բաներ գրել,
ներկայացման հետ կապված, երբ որ մարդիկ գալիս են եւ վերջում հոտնկայս 10-15 րոպե ծափարում են, դա խոսում արդեն գնահատականի մասին։ Ռեալ այդ պահին տեսավ, ստացավ, քեզ հոտնկայս ծափարես գնաց։ Համացանցում թե ոնց կգրի, ինչ ձեպ կգրի, ինչ կգրի, դա անդասցիրակ մարդն է, որ ինքը ուղղակի կարա համացանցում առանց քո հետ շփվելու, առանց քեզ լսելու, առանց քեզ տեսնելու, առանց գաղափարը հասկանալու քեզ վիրավորի։ Կա չես նա մարդ, ինչ որ մի հատ բան կարող է փոճուրի, ինչ որ մի հատ հատված, ինչ որ մի հատ բանից վերցնեն, հրամցնեն մարդկանց ու մարդիկ ամբողջությամբ չիմանալով թե դա ինչի համար է արդարացված, արդարացի քեզ կողքեն ցեղով անեն։ Այդպես մարդկանց ես ուղղակի փորձում եմ բանատեղ չդնեմ, չնայած որ ելի ասում եմ, չի կարելի ու հիշեք միշտ Աստված տեսնում է ու պատասխան են տալու վերև բոլորս այդ առարկի համար։ Գնահատականը տալիս է մի եւ նույնը հանդիսատեսը, ու այդ սպասելիքներն էլ այս անգամ էլ ոնց որ նախորդ երկու ներկայացումները սպասելիքները նորից դրական են։ Հուսանք կարդարացնենք այն սպասումները, որ մենք ունենք, կամ այն սպասումները, որ սպասում է այս պահին հանդիսատեսը։ Փորձը ցույց է տալիս, որ հանդիսատեսի կողմից դուք միշտ շատ ընդունված եք ու շատ սիրված։ Ուզում հասկանամ, որն է ձեր հաջողության գրավականը, որը կարողանում եք հանդիսատեսին գրավել։ Չի դեմ, այդ երևի թե կասի հանդիսատեսը, չեմ ուզում այտենց արվեստագետի պես խոսել, գիտեք այս պահին ես, որովհետև ես այտենց բաները չեմ ուզում ասեմ, այն եմ, ինչ որ կամ, երբեք չի փոխվել տեսակս ու էությունս, ինձ ճանաչող մարդիկ գիտեն ես ինչպիսին եմ ու ոնցն եմ ու ոնց կարամ լինեմ հիմա, վաղը ու ապագայում։ Այսպիսին եմ, չգիտեմ, երևի թե գալիս է արդեն իմ ընտանիքից, իմ ծնողների դաստիարակությունից, որովհետև նախ մեծացել եմ շատ լավ ընտանիքում, ապրում եմ շատ լավ ընտանիքում, շրջապատված եմ բարի կամեցող մարդկանցով, ընկերներս պարզ են, մաքուր, արդար, իրենց ցանապազորը հացը վաստակելով պրոֆեսիոնալ անձնավորություններ։ Երևի թե հենց այդ է պատճառը, որ շրջապատված եմ լավ մարդկանցով, քաղում եմ բոլորի ձեզ լավ բաները, լիցքավորում եմ ու փորձում եմ տեսակով հրամցնել հանդիսատեսին։ Այդ երևի էլի կասի հանդիսատեսը, ինչի է այսպես։ Ես մտածում եմ, որ դա գալիս է հենց ընտանիքից, չի կարա լավ ընտանիքում վատ մարդ ծնվի։ Դենցը երեխան ինչ տենում են սովորում, այդ լավ բան ես տեսել, լավ բան պետք է սովորես ու լավ բանը հրամցնես, կապ չունի բժիշկ լինես, ինժիներ, թե դերասան, եթե ընտանիքումը դու լավն ես տեսնում ու միշտ լավն եղել, այդպես լավ էլ դու տրամադրվել ես, չես կարա, դե բացառություններ լինում են, մեկ-մեկ սերիկաներ լինում են, բայց դա մեկ-մեկ։ Մենք խոսում ենք ընդհանուր, ինձ թվում է դա ընտանիքից է, որի համար ես իրոք շնորհակալ եմ իմ ծնողներին, իմ եղբայրներին, քույրիկիս ու բոլորին, իմ հարևաններին, գյուղիս իմ բոլորին հարևաններին, ու ոնցով որ ես ժամանակ առ ժամանակ գնում եմ եւ լիցքավորվում, երբ որ իմ մոտ գալիս ես մի հատ պա, որ ես ստեղ ես մեքենաների ազդանշաններից ես բան եմ բնում, արդեն գժվում եմ, ես խծանումները բանը, հոգսը, պրոբլեմը բան ես կմենքով, միակ լուծումը դա դեպի գյուղ։ Նստում եմ մեքենան ու գնում եմ գյուղ ու տղաները գիտեմ, որ ես գնացնեմ գյուղ, ինձ պետք է չանհանգստացնեն, ինձ չեն զանգարում, ես գնում եմ գյուղ, եմ մեղուների պես, ինձ այդ ամեն ինչից ես քաղում, լիցքավորվում ու վերադառնում եմ կրկին Երևան ու իմ գործերին։ Իսկ այդ անցումը հեշտ է լինում։ Շատ։ Ես եթե տխուր եմ լինում, փորձում եմ այնպես անել, որ այդ մարդիկ չտեսնեն, որ ես տխուր եմ, որովհետև ես միշտ մարդկանց յատ դուշա կամպանի, ես պետք է միշտ մարդկանց ուրախացնեմ։ Հումորիստ տեսակը մի քիչ ուրիշ ձև է, շատ մարդկա, որ սկզբից ինձ եթե չեն ճանաչում, ասում են, դե մի քիչ հումորը բան է այտենց։ Իսկ որ ճանաչում են, գիտի արդեն, դա իմ հումորի ձևն է։ Սկզբից մարդկանց մոտ կարողան այս տպավորությունն էլի, որ սկզբից մարդկանց մոտ ցույց տամ, որ ես այդ գորոզ ինքնահավան այդպես բան, բայց այդպես դա մի հատ հումորի տեսակա, որը որ փորձում եմ այդպես, այն որ Արարյանի լուրջ տղա ես խաղում, այդպես որ այդպես բան չեմ գա, ինչի պետք է գամ բան, չեմ ուզում քո հաղորդմանը նկարվեմ, բան ես գնում կոմիտեի դես, բայց ինչի ես որնա քեզ տեսա փողոցում, ես ասեմ չէ, բայց դու ով ես, որ ես գամ քո հաղորդմանը, օրինակ եմ ասում, ոչ թե այդպես։ Հումորի տեսակը դրա համար մի քիչ ուրիշ ձև է, սկզբից մարդիկ ովը մի քիչ ուրիշ ձև են կանեն, ու դրա համար շատ հեշտ եմ կարողանում հելնել ու մտնել ու ընդգրկվել ու միանգամից որտեղ որ հայտնվում այդ իրավիճակի մեջ այնպես անեմ, որ ես այդտեղ գոնե լինեմ ուշադրության կենտրոնում։ Ձեզ համար կարևոր է ուշադրության կենտրոնում լինելը։ Ես ասում եմ յուրաքանչյուրի համար կարևոր ուշադրության կենտրոնում լինելը։
ուշադրության կենտրոնում ոչ թե դեցել նա փողոցում դես քայլեմ բոլորից չնայած դա լահաճելի չէ որ դրա համար ես դրա մասին ես երազել եմ փոքր ժամանակ ախնես լավ կնի որ ես քայլեմ փողոցում ինչ ճանաչեմ այսօր յուրականչու երկրորդն է այդպես մտածում որ փողոցում քայլի իրեն ճանաչեմ հաճելի է երբ որ քես փողոցում ճանաչում են շփտում են կամ ուղակի գալիս են ձեռքը ցեղում են ու գնում են կամ ինչ որ լավ խոսքեր են ասում այդ հաճելի է ողջ լինի ինձ մարդ որ ասի վայ գիտեք ինչ ես բան հոգնեմ եմ բան Շատ դեպքում ճիշտ է խանգարում է ես էլ ուզում եմ գնամ ասենք թե հարսանեկան առողջությունների ժամանակ լկստվեմ, բարեմ, ուրախանամ, բայց երբեմն մտածում ես որ չեկավ, նկարենք ցեն համացանց բան, իսկ այդ համացանցը գիտենք ինչ վատ տեղ է։ Սխալ վատ տեղ է, էլի։ Մի հատ բան կար, էդի շատ այի մոտ տպավորվել ու էդի դրա մասին եմ չնայած ես ներկայացման մեջ խոսում։ Դեպքեր էին եղել հանրապետությունում, չնայած վերջերս շատ-շատ դեպքեր են լինում, Ես ինչ-որ լծված ինչ-որ բան էի գրել, զինվորների հետ կապված էլի, մահի հետ կապված, որ արդեն էլ ուժ չկա ու բան չկա ու ինչ-որ բան էի գրել և տեղադրել էի համացանցում, հերթական լրատվական միջոցները դուրս վերցել էին այդ նյութը և տարածել էին և ինչ-որ մի լրատվական իմ նկարն էր դրել, որտեղ որ ես սենց ուղակի սենց ժպտում եմ, ու գրել Ռաֆայել Յանոսյանը անդրադարձել է ՏՏՏ ու տակ գիտես ինչ էին գրել Արա բայ կապիկ բերանը թե ես բացել։ Արա այ ոչխար, այդեղ բան դու բերանը ես բացել։ Հիմարի ծնունդ բերանը թե ես բացել այնտեղ։ Պատկերացնում ես նա նկարը վեկալ է ուղղակի համացած ես դրել եմ։ Բան ու այդ էլ լավ չի։ Այդ խոսում այդ մարդի մարդու տգիտության, անդասիրակության ու շատ անգամ ասում են դե լավ է բանը տեղ մի դիր, բայց ախր ասում ես հայլի հարց չկա, բանը տեղ չդնես, բայց ախր մենք քիչ ենք ու փոքր, չէ՞, այտենց Հիմա եթե մենք իրար ստեղ չսիրենք, այստեղ մենք վաղը խրամատում իրար չենք սիրելու։ Մեկս մեկի դանակով կամ զենքով, մենք ստեղ պետք է իրար սիրենք, ստեղ իրար սիրենք, մեկս մյուսին ձեռք մեկնենք, որպեսզի մենք կարողանանք նենց անենք, որ գործը խրամատել չհասնի իրականում, բայց գոնե նենց անենք, որ վաղը չեմ սիրում, իսկ մենք ուզենք թե չուզենք շրջապատված ենք թշնամիներով եւ պատերազմ նախուսափելի ամեն բարքյան աշխարհն աչքերում այլասերվել ու այլանդակվել մենք ստեղ պետք է սիրենք ստեղ իրար պետք է շատ գնահատենք որ ընդեղ են իրար սիրենք ու թեև ու դիկուն կլինենք ու դից անցում կատարենք երկարվեստ այդ դրա հետ կապված է նա անցում կատարենք երկարվեստ շատ անգամ երբ որ հումորով փորձում ենք ես նորից ասում եմ ու կրկնում ժողովուրդ ես երկիչ չեմ չեմ էլ ուզում դառնալ երկիչ երբեք մտքովս չի անցել որ ես լինեմ երկիչ ժամանակ առ ժամանակ երբ որ հումորային կամ ոչ հումորային քավեր տարբերակով հանդիսատեսին ներկայանում ենք դա ուղղակի պահը պորտքում ես ուզում ես դրա մասին ինչ հա դրա մասին բան ես պրոֆեսիոնալ երկիչ եմ եւ չեմ պատրաստվում վաղը համալիրում դնել բան իմ մենա համերգը բան ես կմեկում չէ երկեր որոնք որ փորձում նմանակումներ անել իմ գովազները առաջ երկերով էի գովազներ անում ներկայացումների հետո քավեր տարբերակներով օրինակ շատ նախ շնորհակալություն եմ ուզում այդտեղ Վահե Դավթյանի ծնողներին եւ ընտանիքին քույրիկին Լիլիթին երբ որ ես զանգարեցի եւ ուղղակի խնդրեցի ասի Վահեի հետ երկերը շատ եմ սիրել երիտասարդ տարիներից եւ ուզում եմ այդ երկը նորովի հրամցել որպեսզի չմահանա այդ երկը շատեր ընդունեցին, շատեր ասցին դե ես ինչ ես անում, արա բան, մեկա չի լսվում են, հինը բան ես կում, բայց ես նորից եմ կրկնում, ոչ մեկից ոչ մի բան չեմ ուզում գողանալ, ոչ մեկից ոչ մի բան չեմ ուզում անեմ, ընկերս Հովոն, Boeing թմի Հովոն, ասես Ռավ, ասես մի հատ բան կա, իրար հետ մտածեցինք, այդ փորձեցինք պոզիտիվ երկով ներկայանալ հանդիսատեսին, էլի մարդ կա, որ հլաղոնը չեմ ուզում տան, որովհետև հլա վերջնական պայմանավորվածության չենք եկել, էլի մարդ կա, որ ուզում է այտենց էլի տենց մի հատ պոզիտիվ երկով միասին երկենք իրար հետ, բայց էլի եմ ասում, ես երկիչ չեմ, ես այդ ձայնային տվյալներն ու այդ բանը չունեմ, ուղղակի մոտս մի փոքր լավ է ստացվում, էլի դա բնատուր է, ես կրթություն չունեմ ոչ երաժշտական, համել ոչ թատերական, իհարկե դա այտենց գլուխ գովալու բան չի, բայց ես իրոք չունեմ թատերական կրթություն, դիպլոմ չունեմ ոչ թատերական ինստիտուտի, ոչ էլ երկի պետական թատրոնի, բայց ունեմ շատ լավ ընկերներ, ում շնորհիվ փորձել եմ տենց համել ուսումնասիրել թե արվեստը, թե երկարվեստը ու տենց ինքս ինձ վրա աշխատող տեսակներից եմ էլի, պրակտիկայի շնորհիվ եմ ես ամեն ինչը ձեռք բերել ու
ու դες չի բացառում, որ վաղն է, մեզ պայն էլ, օրինակ, այս ներկայացման հետ կապված 2-3 երգ կա, որը, որ մեկը կատարելու եմ մենակ, Լադա Նիվայի երգն եմ կատարելու Եվրատեսիլի, բայց իմ ներկայացման հետ կապված տենց հումորային տարբերակով շուտով կհրամցնեմ հանդիսատեսին, իմ Սանիկիս ու մենեջերիս Վահանի հետ, Թովմասյան էլի տենց մի հատ հումորային երգը հրամցնենք հանդիսատեսին, փորձում ենք տենց ամեն երգերով մի փոքր մարդկանց տրամադրություն փոխանցել, ինձ թվում է վատ բան չենք անում, չմտնելով ոչ մեկի տունը, չանիծելով ոչ մեկին, ոչ մեկի գործն ու հացը իրանցից չխրելով, ուղղակի պես լավ բան ենք անում, նայում ես, նայի չես տանում, ախպերս ինչ ասում, մտի համացանցում ենք անում վատ բաներ կան, նայի։ Իսկ արդեն հաստատված առաջարկներ կան, որ մոտ ապագայում սպասենք նոր երգի։ Երգի հաստատված էլ չկա, երկու հիմ շատ լավ տաղանդավոր ընկերները, որոնք որ ուզում են տենց դուետ ունենանք միասին, հիմա մտածում ենք ինչի մասին կարելի է երգել ու ինչ կարելի է գրել ու ինչ է տակը, մենք փորձում ենք այնպես անենք, որ տենց հիմնավորված չլինի, մենակ հարսանիքի կամ մենակ կնունք ծնունդին, այս լինի, որ մարդ համ հարսանիքին դրա տակ պարի, համ կնունքին պարի, համ լողափում լսի, համ էլ մեքենայի մեջ տրամադրություն փորձենք, հաստատված բան չկա, խոսակցություններ են օդի մեջ, կամ կլինի, կամ էլ հաստատ կլինի, չեմ ասում չլինի, կամ կլինի, կամ էլ հաստատ կլինի, սպասենք, բուրն ենք, մի խոսքով շատ, այս տարի շատ բան ենք մեր թմով վերցրել մեզ վրա, բացի ներկայացման պրեմերան, որը կայանալու է եվս մեկ անգամ ասեմ մայիսի 6-ին, մենք այս տարի տարվա վերջ կունենանք Armenia TV-ով, մենք պետք է ունենանք սիտքոմ, որը էլի մեր թմով ենք անում, էլի գլխավոր հերոսը ես եմ, և սիտքոմը 16 մասանի սիտքոմը, ակտուալ շատ հետաքրքիր ու շատ տարբերվող սիտքոմ, մեր սիտքոմների նման չէ, չնայած բոլորն էլ իմ ընկերներն ու ես բոլորին շատ սիրում եմ, բայց փորձել ենք էլի մենք այդպես մի հատ ուրիշ բան նկարել, հուսով եմ հանդիսատեսը կընդունի, այս տարի արդեն նախապատրաստական աշխատանքներն են գնում Գորկ Իրակոսյանի հետ, փորձում ենք նկարանել ֆիլմ, որտեղ էլի կլինեմ մենակ ես ֆիլմում մի մարդու մասին, ով այդպես բանալինում ու ինքը հայտնում է ինչ-որ մի հատ տեղ, որտեղ որ պետք է հայտնվի, և էքսպերիմենտ ենք ուզում անենք ու ամբողջ ֆիլմը նկարվի հեռախոսով, որ ինքը ոնց որ ասում է ռեալիթի, ինքը իր օրն է ցույց տալի, բայց այդ ամեն ինչը վերջում տենց դառնում է գեղեցիկ ֆիլմ ու բնականաբար հումորային էլի, ու նպատակներ կան, որ համ էքսպերիմենտ, համ էլ փորձենք այնպես անենք, որ ինքը ոչ միայն դիտի Հայաստանի Հանրապետության հանդիսատեսը, այլ նաև օտարերկրացին էլ դիտի ֆիլմը, ու չգիտեմ, աստված առաջ, տենանք ինչ կանավ կլինի, ոնց կլինի, գոնե կարողանանք միջազգային ինչ-որ մի հատ փառատոնի այդ ֆիլմը ներկայացնենք, համենայն դեպս այս տարի տենց բուրըն մտելենք մասնագիտական գործի մեջ, ու ես մտածում եմ այսպես, որ յուրաքանչյուրս պետք է մասնագիտության մեջ մտնի ու զբաղվի իր մասնագիտությամբ ու իր մասնագիտությունով ծնվի և ձևավորվի ու դառնա այդ եսը իր մասնագիտության մեջ ավելի ձևավորի, ոչ թե տենց ուրեմն ուժ դու կուլը խառնվել այ ով ինչ ուզում անում է, ես դա չեմ ընդունում։ Անդրադառնալով նորից ձեր ներկայացումներին, ձեր երկու ներկայացումները շատ մեծ հաջողություն են ունեցել ու ես վստահ եմ, որ երրորդը նույնպես, այտենց մի ասա, իսկ առաջիկայում պատրաստվում եք Հայաստանից դուրս ներկայացնել։ Երկու ներկայացումներս էլ շրջագայել են աշխարհով մեկ, Միացյալ Նահանգներ, Ռուսաստանի Դաշնություն, Եվրոպա, Էմիրությունում, Արաբական, այս ներկայացումը հլը պրեմերան չեղած, մենք արդեն ունենք բանը, հյուրախաղերի բանը, ցուցակը, արդեն կապտվել են մեզ հետ, մեր ընկերներում հետ, որ մենք աշխատում ենք, հոկտեմբեր ամսին ես պետք է հանդես գամ Եվրոպայի մի քանի երկրներում, մոտավորապես 12 երկրներում պետք է արդեն ոնց որ ասում օրերը կա, ուղղակի մնում է, դրա մասին բարձրաձայնենք, իսկ կբարձրաձայնենք դա արդեն պրեմիերայից հետո, և հաջորդ տարի գարնանը արդեն Միացյալ Նահանգներում օրերը վերցված են, ու տենց արդեն ունեմ Միացյալ Նահանգներում և Եվրոպայում, այս պայն ունեմ, անցած տարի պետք է շրջագայի ներկայացումներով մարզերում, բայց ասում է եղավ չարաբաստիկ սեպտեմբերի 19-ը և իմ բոլոր ներկայացումները, չնայած որ տոնսերը ամբողջությամբ սպառվել էին,
մեղրից մինչև աշտարակ, տենց ամերա 40 քաղաք ներկայացում էր դրված, որ պետք է հանդես գայ, և տոմսերը իրոք սպարվել էին ամբողջությամբ, բայց ասում է եղավ այնպես, որ բոլոր ներկայացումները հանեցինք այդ ոչ հարգելի պատճառով, ինչի համար ես ուզում ներողություն խնդրեմ ու շնորհակալություն այդ նախ նրա համար, որ տոմսերը գնել էին, և հետո տոմսերը վերադարձվեց, պլաններում կա, որ պետք է հանրապետության մի քանի քաղաքներում էլ մարզերում էլ պատտվեմ, բայց դա արդեն ասում է ոնց որ ժամանակի, որտեվ այս տարի ամռան ունեմ երկու ֆիլմի նկարահանում, պրեմերան սեպտեմբեր օգոստոսին նկարանում ենք արդեն մեր սյուրպրիզը, մեր սիտկոմը, դեպի ճամբարը ֆիլմ լինելու է, մենք օգոստոսին նկարում ենք մեր սիտկոմը ու սեպտեմբերին ասում եմ ոնց որ միջեր 10-15-ը պետք է վերջացնենք, որտեղ հոկտեմբերին 1-ից սկսում արդեն շրջագայությունները Եվրոպա, նոյեմբերին Միացյալ Նահանգներում մրցանակաբաշխություն ունենալու Comedy Awards, որտեղ որ ես ամեն ներկայացված եմ, պետք է այնտեղ էլ հանդես գամ ու մի խոսքով սենց խառը դրա համար չեմ հասցնում պսակվեմ ու անձնական կյանքս դասավորեմ կամ ինքնաթիռներում եմ կամ ինչ-որ երկրի հյուրանոցներում, չնայած որ ես ասեմ ռապ ու ջան լավ չի լինի, որ պսակվես ու կնգատել այդ ամեն ինչ լինի, շատ լավ կլինի, ես էլ եմ շատ ուզում, որ այդպես լինի, դրա համար եկեք ուրբաթից, շաբաթից առաջ ու կիրակից առաջ ու հետև չընկնենք, ինչ լինելու է կլինի ու դրա մասին կիմանանք ու տենակ ինչ կլինի։ Ռաֆայել, վերջում բլից հարցեր։ Հելը։ Թատրոն թե TV։ Բնականաբար թատրոն։ Հայաստան թե այլ երկիր։ Միանշանակ իմ երկիրն, իմ Հայաստանը։ Instagram թե TikTok։ Ոչ այն, ոչ էլ այն, բայց ավելին ակնտրում եմ Instagram-ը, TikTok չկա, չունեմ, չեմ էլ զբաղվում TikTok-ով, չեմ էլ նայեմ։ Երազանքի երկիր, որ չեք եղել, բայց կցանկանաք լինել։ Չեմ եղել Բրազիլիայում ու շատ կցանկանայի լինեի Բրազիլիայում, ես երազանքներ չունեմ, ուղղակի ունենամ նպատակ եւ փորձեմ նպատակներս իրականացնեմ, բայց Բրազիլիա կամ երևի թե Չինաստան, չգիտեմ, լավ ասենք Բրազիլիա։ Սուրճ թե թեյ։ Թեյ։ Շնորհակալ եմ, Ռաֆայել։ Ես եմ շնորհակալ, անխափան եթերներ ձեզ, լավ օր ձեզ բոլորին, ու ոնց որ ես իմ ներկայացումների վերջը միասում ժպտացեք, պարոնեք, որովհետև աշխարհի բոլոր այդ անլուրջ ինչ-որ բաները արվում են դեմքի հենց այդ լուրջ արտահայտությամբ, ժպտացեք, հավատացեք, որ լավ կլինի։